am Fantier, am Koris, genau Tadalan, Rajavet, der Hekit. Mian Kameli, keine Schamwede, los, Bajavet, nur Hassatowel. Es fahm eine Chemnere, nur Jeskis. Gut, du nicht, Karol, jetzt Goranai. Hast du am Piratabrand, wo wir Sabrang, wo wir Meli? Ոչ ընչություն, աղջիկերը խում պահելա շահագործելու համար, ծեցելա, ասելա գնա աշխատի փող բեր, որ ես ինձ արա արդեն։ 20 տարի հետո բոլոր լոլո հեքիաթները չի անցնում։ Կարնեն ու Ռոմելան պանսիոնատում էին, տղերքի հետ նստած են եղել։ Անդենց բան չի եղել։ Հաստացի ասում եմ, որ ձեր երեխան չի։ Դա պետք է ապացուցեմ, ապացուցեմ։ Ձեզ այսպես չի կարելի ապրել։ Դե բավական է։ Ներել չեմ կարող։ Դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։ Կիսաբաց լուսամուտների YouTube-ի ալիքը շարունակում է աշխատել ձեզ համար։ Եթե դեռ չեք դիտել մեր վերջին թողարկումը, ապա սեղմեք այստեղ։ Ժամանակն է բաժանորդագրվելու, եթե բաց եք թողել այդ հնարավորությունը։ Առաջինը տեսնելու համար մեր բոլոր տեսանյութերը։ Բաժանորդագրվեք ալիքին սեղմելով այս կոճակը։